խոր։ Երեխեք, որովհետև տղամարդիկ են ինձ ուշադրություն չեն դարձնում։ Ինչի՞։ Որովհետև քաղաքում այնքան ռուս աղջիկ տուրիստներ են եկել, տղամարդիկ մենակ իրանց են նայում։ Բայց ամեն ինչից պետք է օգուտ քաղել։ Yeah. Որոշել ես անուն ազգանունդ օպերացիա անես, դառնաս ռուս։ Չէ, որոշել եմ տուրիստների համար օֆիս բացեմ։ Այսինքն տուրիստական գործակալություն։ Հայ, հա։ Լիլի ջան, բայց այդ մեծ թղթաբանության ու գումարների հետ կապ ունեցող գործ է։ Հա, դե դրա համար ես փոքր բանից եմ որոշել սկսեմ։ Լիլի, դու փոքր բանից։ Հա, ես ու ընկերս մեր տունը վարձով ենք տվել ռուս աղջիկների։ Օ, ոնց վարձով եք տվել, բա դուք հիմա որտեղ եք ապրում։ Դե ես ժամանակավոր մերոնց տանը ընկերս էլ այդ ռուս աղջիկների։ Միակ ընկերդ ինչի՞ էդ ռուս աղջիկների հետ ապրում, Լիլի։ Դե բան գործանի էլի, բասեի մաքրի, գազոնները կտրտի, կարող սանտեխնիկ պետք լինի, ինչ-որ բան փչանա։ Ինչ-որ բան փչանա։ Ինչ-որ բանա փչացել, Լիլի։ Մկնի կչարժի, կդզվի։ Ինչ-որ բան փչանա սարքի։ Պապա հումար։ Ինչ-որ բան փչանա սարքի։ Լիլի։ Լավ ես։ Իսկ դու չես խանդում։ Չէ, ինչի պիտի խանդեմ։ Ինքան հոգնում է, սա։ Շատ աշխատում։ Դու քո ասածը ինչ ես ավարտում։ Խփեք գլխին կդզվի։ Հոգնում է, սա ուրա աշխատում է, այնց հոգնած գնում է, գիշերը պարկում քնում է։ Չգիտես։ Դի, երբ սանգում եմ։ Չէ հավգես, չիլի խես լացում։ Լիլի են կուլիսը։ Լիլի, էտը նի պրավդ, էտը սնարի։ Ոն ձե նի իզմինյայտ, Լիլի։ Չէ, չէ, անտեն են չի բրնում, այս իմի կեսենց պահի։ Չէ, այն կոմ նա արբանյակը, որ բրնի, էլի։ Չէ, զարա, ինչ պիտի խանդեմ։ Լիլի են կուլիսում, որ կանաչ չայ էր խմում, վստահ ես, որ չայ էր։ Ինչի՞ պիտի խանդեմ, սա որ այնքան աշխատում է, հոգնած գնում իրիկունը պարկում քնում է, ու ճանա։ Ինչ գիտես։ Վայ, դե երբ զանգում եմ, անջատում է, ասում եմ քնած եմ, հետո կզանգեմ։ Լիլ, գիտես, չէ՞ որ եթե ուզում ես կոնկուրենցիային դիմանաս, քո տուրիստական գործակալությունը տուրիստերին պետք է ինչ-որ նորություն առաջարկի։ Հա, երեխեք, դրա համար ես լիքը ճանապարհորդում եմ, ու որ գնում եմ ուրիշ երկրներ, ուշադրություն եմ դարձում, ինչը ինձ դուր չի գալիս, որստեղ չանեմ, էլի։ Օ, օրինակ քեզ ինչը դուր չի գալիս ուրիշ երկրներում։ Ինչ։ Ամեն ինչը դուր է գալիս։ Հա։ Լիլ, իսկ տուրիստական այդ անունը արդեն մտածել ես։ Բայ, Մաշա ջան, երկար մտածել պետք չի։ Լիլի տուր։ Շատ լավ է հնչում, Սոն, դուրս գալիս է, Լիլի տուր։ Ոնց որ ինչ-որ մի տեղ լսած լինեմ, է։ Սոնա, դե այդ նույն լոգիկայով, եթե Մաշան տուրիստական գործակալություն բացի, անունը պիտի լինի Մաշա Հուպ տուր։ Տոմչկա, իսկ դու ինչի չէիր ուզենա, որ ես տուրիստական գործակալություն բացեի։ Տուրիստներ կգային, ինչ-որ մեկը քեզ կհավաներ, կամուսնանայի, կգնայիք արտասահման իրար հետ ապրելու, խոսքի Խաբարովսկ։
Երեխեք, իսկ Սոնայի տուրիստականի անունը գիտեք ինչ կլինի? Սոնա Թրավել, սաղ տուրիստներին կգցի ու կթռնի։ Լիլ, օրինակ տուրիստներին արժի էքստրեմալ տուրիզմ առաջարկել։ Օ, կսնայց ես շատ եմ սիրում էքստրեմալ տուրիզմ, ես երազում եմ պարաշուտով թռնեմ։ Մաշա, քեզ պարաշուտով թռնելու համար առնվազն 3 պարաշուտ է պետք։ Ահա, իսկ քեզ պարաշուտով թռնելու համար ընդհանրապես պարաշուտ պետք չի, այ բմբուլ։ Երեխեք, էքստրեմիստ իրար տուրիստներին կարաչարգին գնեն արագածի դոշին խաշուտեն։ Էքստրեմը արագածի դոշ հասնելն է։ Չէ, այս շոքին խաշուտելը։ Լիլի, դու օտար լեզուներ գիտես, որ տուրիստների հետ շփվես։ Ի, բայց ես որ գնում եմ ուրիշ երկրներ, իմ հետ հայերեն չեն խոսում։ Ես ինչի՞ պիտի իրանց հետ ուրիշ լեզուներով խոսամ։ Մենակ Իսպանիայում են իմ հետ հայերեն խոսացել։ Իսպանիայում քո հետ հայերեն են խոսում։ Հա, դե որ գնացել եմ, հոպարինցս տանն եմ, էլի մնացել։ Դե, հոպարս էլ հայ է, Մարտիրոսյան Խուլիոն։ Լսի, ես քեզ լավ բան կարամ առաջարկեմ, Լիլի։ Մաշային կարաս ընդգրկես քո կազմակերպության մեջ, ինքը գիտ կարա աշխատի։ Այո, մեծ սիրով կաշխատեմ քեզ հետ, Լիլ ջան, որտեվ ես Հայաստանը շատ լավ գիտեմ։ Ահա, Մաշան Հայաստանը իր մի մատի պես գիտի։ Ինչի մի մատի։ Որովհետև Հայաստանը քո մի մատի չափ է, Մաշա։ Լիլ, ես քեզ կօգնեմ, տուրիստների համար զրուցարան կսարքեմ։ Հա՞, դու տուրիստերեն գիտես։ Տուրիստերեն չկա, տուրիստները տարբեր լեզուներով են խոսում։ Չհայացի են այդ տուրիստները։ Ես իրանց համար ամենաարժեշտ բաները կգրեմ։ Օրինակ ինչ։ Օրինակ 4 կիլոմետրի համար ինչ 5000։ Պրիվետ, պրիվետ, բրատ։ Մի րոպե, Սոնա, այդ ռուսերեն է։ Մինչև վերջ լսի։ Պրիվետ, պրիվետ, բրատ ջան։ Լիլի ջան, իսկ կարող այդ սաղ թարգես սկսես փրկարար աշխատել Սևանում։ Վայ, չէ, երեխեք, ինչ չեմ կարա փրկարար աշխատել։ Շատ է լավ կարաս, մի խեղդվող մարդ որ ունի, քեզ կգցեն ջուրը, մեկա չես սկի։ Երեխեք, կարող ա Սևանում դայվինգ բացենք։ Դայվինգ բացում ենք, ինչ անենք։ Տուրիստները մտնեն ջրի տակ, ինչ ուսումնասիրեն, ուրիշի կորցրած շստերը։ Եթե ինձ թվում է, տուրիստներին ավելի շատ դուր է գալիս մեր հայկական խոհանոցը։ Փաստորեն Մաշան մշտական տուրիստ է։ Այս վերջերս են քոնը ամեն ինչ թանկացել, ոնց որ մենք է տուրիստը լինենք։ Բայց Սոնա, տենց չի։ Այս վերջերս մի հատ տուն էին ծախում ջրի գնով։ Կարելի է տունը առնել վարձով տալ։ Ինչքան էր որ։ 150,000 դոլար։ Լիլի, Լիլի, ասված ջրի գնով։ Հա։ Այրոպորտի ջրի գնով։ Լիլ, կարող ա Սառնարանի այդ մագնիսիկները վաճառես, դա էլ լավ բիզնես։ Կսացի, հա, համաձայն եմ, ես որ գնում եմ տարբեր երկրներ, միշտ հետս խալադելնիկի մագնիս եմ վերում։ Ձերը ճարելն է, դու խալադելնիկն էլ կբերեիր, Մաշա։ Ուղղակի գիտես, որ 25 կիլոգրամից ավել բագաժ չի կարելի։ Ահա, փաստորեն դրա համար ես, դու միշտ քեզ բագաժի տոմս առնում։ Բարև ձեզ, տիկնայք և պարունայք։ Այդ պարունայք ում հետ էի։ Ինչի տենց տիկնայքը պարզել ում հետ էի։ Լուիզ, Լիլին որոշել է տուրիստական գործակալություն բացի։ Բայց ինչի ես դրա մասին դու ինձ ասում, ոչ թե ինքը։ Դե, Լիլին, մի քիչ դժվար է տուրիստական գործակալություն բարակապակցությունը արտալ բերել։ Լավ, կստանեմ քեզ, Սոնա, ես կարա։ Լուիզա, ես որոշել եմ բացեմ… Ո՞նց ես, Լուիզա։ Լավ, լավ, Լիլի ջան, փառք աստվածներին։ Այդ շոքից լրի բումորը չորացել է։ Լիլի ջան, շատ իզուր ես տուրիստական գործակալություն բացում, որովհետև մենք բոլորս տուրիստ ենք այս կյանքում։ Բոլորս, բացի քեզնից, Լուիզ ջան, քոնը մշտական է։ Ապրես, Զարա ջան, հաստատ չորացել է հումորդ այս շոքից։ Լուիզ, մի բան առաջարկեմ, հանգիստ կարաս դու Լիլիի մոտ գիտ աշխատես։ Չէ՞ որ դու այս աշխարհը 5 մատիտ պես գիտես, արարման օրվանից մինչ այսօր։ Լիզի, մի բան հարցնեմ, էլի։ Տիգրան Մեծի ժամանակ շատ էին, չէ՞, երևի տուրիստները Հայաստանում, որովհետև այն ժամանակ ծովից ծով էր։ Զարա, մտածում եմ մի հատ շուրջդ կրակ չվառեմ,
Meci te-am cangnes, incât ce scățes, ai carici. Bare de zahcic de. Bare. Ura, ai sor hasel zer ieleva ca ai sune. Kaja, ies voroșelem bacem. Bacem. Turista cangorța. Ahcic ne rinț, cocne. Ce ahcic ne? Ce ahcic ne? Ce? Ili, ies zarman, ili. Bolorit vrea, parapec, prostă parapec. Ore mi ban mătațume, ore mi ban anume, ce canum. Normal bani ce care, man, chiar că carcea, vercea lui Amior, mi ban are carjec stercec. Lurgi, e sincer, nici turista ca în gorța ca alățiu. Lăv ce pili s-o pe mgâna se patra astfel, o ara gazrec. Ne care anumi se tot ce țărvec, lăută în caval. Ici vrea car! Cohet hac nevelu. Gnațec. Car, Carjan, că gaz? Ha, Marjan. Carjan, îți caloga nicăranumiți heto. Hanvelu vrea card xavang. Ier car că te vi Marjan. Gnațec. Luiza! Aio! Այս գեղեցիկ ծաղկեփունջը, այս շքեղ ծաղկեփունջը ես քեզ ուզում եմ նվիրել ծննդյանդ օրվա կապակցությամբ. Շատ շնորհակալ եմ, Չարենց, ուղղակի զարմում եմ, դու ախր չգիտես իմ ծնունդը երբ է. Ոչ մեկ չգիտի, Լուիզա, ոչ մեկ. Ես ամեն դեպքում նվիրում եմ, մարդը կարողա համընկնի. Բարի երեկո, բարի գալուստ Women's Club. Orchestra Hovik Arshakyan safarutyunneri tarap mer yerajishteri shnorakalutyun shat U mi ankamits anstanik arach Isk ayzum bema hartaka tramadrumenk nranz ovker 1 tari spasumen vartavarin vorpesi verchapes loganan Story zech ne bema hartakum Ponch Ziroyan Sona Tomazara gnatsi Armin,
ուշին ընկեր, ուշին պաստավի ապը, ասի աղպրես, ոպշմ քոնը լի ընկեր, առա 4-5 տարի են երեմի... Արմինեի? Արմինեի, աղպրես, 4-5 տարի երեմի ինկը դենց աղպրես, ռախտակաղտակա գումկատա երեմի աղպրես, վապշե կուրսի չեմ, ժանից հետո վապշե չեմ... Արմինեի! Արմինեի, ա Tune, Armin încă nică s-a. Ștoracă lățur, major story în pat care ați sec, vage mi încheie, vera dar cele, Europa-iți, hairenic. Հարայ նում աղպերն այք եմ մորը սարև, ուտ եմ կեզ արա, արա չես պողպերա, մերըմ կյանքիտ, բարով ես ակերը ունց եք ես կարոտ է, արա, մերըմ սրտիտ, ապե ոպշ եմ, չեմ ուչում չլնի, հենց տե այրոպորտից, պերյամո գնում ենք սաունա, տաժալու, լուտո ջան, քեզ են սպասում, լուտ ջան, լսի, նայ, քանի որ ես 10 տարի է Հոլանդիայում եմ ապրել, ու ահագին բան է փոխվել, էլի իմ կյանքում, ես իրականում դարել եմ գեյ. Արա գիտեմ, ասում եմ տղեկը քեզ են սպասում, ահա Հապար ենք բոյինք որկեստրային այս հրաշկ մյուզիքի համար ուտեմ ձեզ։ Իմի ջայլոց ոգոստոսի 12-ին բոյինք ունի համերք սիրելի ինկերներ, ովքեր որ ուզում են ներկա գտնվեր ուրմի է լավ տժալ, կարող են հետաքրքրվել ու գն Աղբեր, աղբեր, լավ ես, սաղ ես չէ, արա ինչ եղավ, աղբեր, հոմի տեղը չես ճարդը, չգիտեմ որն է, ծավում է, ծավում է, չի ծավում է, չի ծավում, որո, չի ծավում, չի ծավում, լսի աղբեր, կարողա ջուր ուզես, ծավը տարում, չէ ջուր չեմ ուզում, Հար աղպերս կարող աշտապոգնություն կանչեմ։ Չէ, ծավ տանում շտապոգնություն կանչեմ։ Աղպեր, ինչ անեմ կումար, կարող ախոսքի ինչ անեմ կումար, ասենք ինչ կարամ ես կո համար անեմ, ծավը տանեմ, էլ ասա։ Աղպերս, ծալ վետկա կարնես աղպերս ասեց։ Magic people, wooden people, Հակալություն, հաջոր ստորիի համար բեմ եմ ուզում հրավիրել զարա Սահակյանին ձեր բարձր զափարությունները։ Համեցեք զարա։ Մեր հաջորդ ստորին պատկերացրեք շատ չի լինում տենց, բայց հորինել ենք, գեշ աղջիկը, յանեմ չի լնում Ասեց իչ է, որ կստանա։ Ոյ մուրը սորը։ Բարև ձեզ։ Բարև ապետ ճան։ Այս խմորեղենը կողքիսը մի առաջ եմ կարոմ նայմ դիտ։ Ինչ ես արջում, ապեջան, հետո սո բաշի, նա ունսո շորեմաքի, ինչ ես խնդովարես։ Չէ, ամենչ նորմալա, այս գեղեցիկ, այս խմորեղենը կողքի սեղանից մի տղա,
հյուրասիրում է ձեզ, խնդրեմ գերեք։ Հայ լուրջ ես ասում, ավի ջան, ցավ տանեմ, ինչ կյանքում զանակակալ չեն արի հյուրասիրություն, առաջի անգամ հյուրասիրություն, ես իմ Անդրանիկ հյուրասիրությունն է, շատ շնորհակալ եմ, հենց հուզված եմ, հլը ոնց փշաքաղեցի, հլստեղ ոնց եմ փշաքաղեցի, շատ փշաքաղեցի, շատ շնորհակալ եմ, ասում երջի, շատ շատ, շնորհակալություն։ Եղավ, ամջ։ Մի օպել, հապի ջան, ես խմորողենի մեջ մազկա, ես ես խմորողենա։ Հատե տրամար էլ բա բերել ենք քո սեղան որուտ ես, թե չեք ես ով էր տես բան իրացրել։ Ուղ որ գնաց, հետըտ կկա, հենց որ կան չես, մոտըտ կկա, մոտըտ կկա, մոտըտ կկա, հետըտ կկա, հետըտ կկա։ Հալություն, հաջոր ստորին պատկերացրեք, ամուսինները։ Կյանք, էկար։ Ինչ կա կնիք։ Ինչ է լարա։ Իմ վրա փոփոխություն չես տեսնի։ Չէ։ Իսմա չէ, հելի միատ ու շադին նայի։ Ինչա, ճակատես դրը, ինչ։ Ճակա չեմ բերել, պետք ուշադիր նայի էլի։ Ինչա, մազերը տես ներկեոշեմ։ Ոայ դե չէ, դու ինչ պրիմիտիվ ես, փոփոխության դեպքում մի անգամ մազեր ես ներկել, չէ, մազեր չեմ ներկել։ Նա ուշադիր նայի էլի, նա տես փոփոխություն։ Քիթը տես կդրե, ինչ ա եղել։ Քիթս 10 տարի առաջ էի կտրել, ոյ։ Միատ նայի, ուշադիր նայի։ Դոշը դես մեծացրել։ Թե մեկն ա դոշը։ Չեմ ճոկում։ Թե ոբշի մի հատ ես սարքե, ի՞նչ ա եղել։ Չեմ ասի, այդ էց ուշադիր նայի։ Փոփոխություն։ Հա, փոփոխություն, չես նկատի, փոփոխություն։ Ոդերը տես ջարդը երկարցրել, ի՞նչ ես արել արա։ Չէ, բայ, դի լավելի կյանք։ Ես գիտեմ, դու կարաս ասես, կարաս, հաստատ կարաս։ Ասենք խոսքի մի ինչ, ասենք շալվարը տիճացնենք, ջոգենք ի՞նչ ա փոխվել, կարող ա։ Ավել պակաս, չգիտեմ։ Չեմ ճոգում, արա, ի՞նչ է գրոբ, գլուխը ցավաց։ Այդ ավել պակասը մենա քեզ ա վերաբերեմ, ոչ թե։ Պակաս, հայանի։ Ինչ ա մուսկուլ ես լցե, ի՞նչ ես արել։ Չէ, բայ կյանք դի լավ։ Լեզու ես դր, ատամ ես, ականջես, արա ի՞նչ ես, ի՞նչ ա եղ, ի՞նչ պոպոպություն։ Ասեմ։ Ասա։ Ծանոթացի նոր ամուսինս ա։ Շնորհակալություն և մեր վերջին ստորին պատկերացրեք Վարդավառի օրը Երևանյան փողոցներից մեկում։ Գորգ ջան։ Վայ։ Վարդավառըդ շնոր, հա, արի մոտիկ, Վարդավառը, շատ, շնորհավոր Վարդավառըդ։ Եսի դու անասուն ես, անասուն ես, սաղ մեյքափս լղոզվեց, մաքրվեց, ոչ խար։ Հազար ներողություն, կներես աղբերս, կներես ով անգան։ Այայ ծիչոնկը, սերցի լատակի նոշկի, այայ ծիչոնկը, տոպլ-տոպլ պատարոշկի։ Շնորհակալություն, այսօրվա ստորիները այսքանն էին, հուսով ենք հավանեցիք, բայց մնացեք դահլիճում և դուք մի հեռացեք հեռուստացույցի արջևից, որովհետև շարունակվում է Հումս Կլաբը, այո, շնորհակալություն։ Այ
Այսօր Women's Club-ի հյուրերն են Lady Zone մարզասրահի ներկայացուցիչները, բարի երեկո ձեզ, Անդրանիկ, լսում ենք ձեզ, մենք գիտենք այսքան մի բան, ինչքան որ ես գիտեմ, ինչքան որ գովազներից եմ տեղյակ, Lady Zone մարզասրահ կանանց համար, այդպես է։ Այո, այդպես է, նախ շնորհակալ եմ հրավերի համար, այո, Lady Zone մարզասրահ է, որը նախատեսված է միայն կանանց համար, արդեն 10 տարուց ավել, առաջինն ենք Հայաստանում, որ այդ միտքը ծակել է եւ բացվել ենք, հա? Շատ հայկական միտք է ծակել։ Շատ, շատ հայկական մենտալիտետի։ Մի անգամից հարցնեմ, ոնց ծնվեց միտքը, որտեվ շատ հետաքրքիր է, ոնց ստացվեց, որ միայն կանանց համար, այդ ինչ խտրականություն է, եղբայր։ Խտրականություն, իսկ ո՞ւմ խանդոտ ամուսինները միայն ուրախ են։ Իրականում խանդի հողի վրա է եղել ամեն ինչը։ Այո։ Որպես երկիր ունենք մենք։ Արդի։ Okay, okay. Խանդի հողի վրա ստեղծվել այդ ամեն ինչը, հա, որ գլխացավից հեռու լինենք ավելի շատ, հա, խնդիրներ չունենալու համար ստեղծվել։ Իրական մեղավորը կողքս նստած է Կինես Նարեն։ Բարև ձեզ, Նարեն ջան։ Բարև ձեզ, ծափարեք Նարեն։ Երևի թե տամ Նարեն ավելի հետաքրքիր ներկայացնի Lady Zone-ի։ Նարեն ջան, իհարկե կլսենք այդ պատմությունը, ինչպես հղացավ այդ միտքը։ Բարևում եմ բոլորին, նորից կրկին շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար, ուրեմն մեր միտքը ծագել է 11-12 տարի առաջ, երբ մենք դեռ ընկերություն էինք անում, ու ես որոշել էի ուսումնական այդ տարիների ընթացքում նաև հաճախել մարզասրահ, այդ մարզասրահը կանած եւ տղաների համատեղ, այսինքն պարապում էին համատեղ, եւ հիմա այդքան չէ, բայց ճիշտ ասում են ժամանակ խանդոտ լինելու պատճառով որոշեց մեր տան անմիջապես կողքը, ուզում եմ պարտադիր նշեմ, այսքան տնից դուրս է գալիս, ուղիղ մտնում է այդ մարզասրահ։ Հալալա Անդրանիկ, ես ստեղ ուզում եմ ասեմ, մալադրեք։ Կողքը վարձել տարածք, որտեղ որ նախատեսված էր, որ պետք է պարապեի ես իմ մարզիչի հետ, այսքան անմիջական հրավեր մարզիչին էինք տվել, որ ինքը գա պարապի, միասին գնացել էինք Դուբայ, այդ ժամանակ մարզասարքեր էինք ձեռք բերել, մի խոսքով այդտեղից միամիտ ծագեց նաև միտք, այսինքն ոչ թե միտք, այլ պահանջարկ մարզել նաև այլ աղջիկների, ովքեր իմ հետ շփվում էին, տեղյակ էին, որ այդպիսի փոքր տարածք է բացվել, ու այդտեղից խանդից ինչ կարող է ծնվել, իսկ դուք ասում եք խանդը վատ բան է։ Չէ, լավ է, օգտակար բան է խանդը։ Հա, ու պատկերացրեք, այդ 12 տարվա ընթացքում բացվել է 5 մասնաճյուղ, 5 մասնաճյուղերը մեր բոլոր գրեթե վարչական շրջաններում կան, Աչափնյակում ունենք մասնաճյուղ, Բանգլադեշում, Ռասիա մոլում, Էրեբունի մոլում բացվեցին, ինչպես նաև Գյումրիում։ Չէ, շատ լավ միտք, գալիս են, չէ, կանայք, ովքեր իրոք չեն ուզում, որ իրանք ասեն կողքից տղամարդ նայի, չէ, մարզվում են, լողանում են, լողազգեստով ստորի են անում, գցում են Instagram։ Նայք, այ ջարը դիտեմ քեզ։ Նայք, ինքս լինելով մարզիչ, ինքս էլ մարզիչ եմ, ասեմ ձեզ, որ եթե մեկ անգամ տեսած լինեիք պարապմունքը միայն աղջիկների տարածքում, որ լինում է։ Դե ամբողջ իմաստը նրան չի, որ ես չտեսնեմ։ Դե կարող եք վիդեոներով նայել եւ նախանձել։ Այսինքն եթե ինչ-որ մեկ իրան խանդի, էլի սենց են անելու։ Բոլոր մեր մարզիչները պարտադիր ունեն միջազգային որակավորումներ, նաև պարտադիր տարիների փորձ, որտեղ այստեղ Հայաստանում իհարկե տրամադրվում են որակավորումներ, բայց պրակտիկան էլ ավելի կարևոր է, քան ունենալ միմյան թուղթը, եւ իմ կողքը նստած են մեր գեղեցկու մարզիչներից ընդամենը մի քանիսը, Աննան ու Լուսինեն, որ բացման տարիներից դեռ միջ այսօր մեզ հետ են, միջոցով չկարողացան, հա, թե չէ սիրով 20-ից ավել կհրավիրենք ձեզ մոտ։ Լավ, մենք գոհ ենք աղջիկներից, ես 3 տարիա տանջվում ենք Հերիքա։ Մեր մոտ էլ տենց մինի Lady Zone-ն է, էլի։ Հա։ Կանանց Zone-ն է։ Zone-ն այողն էլ չգիտենք էլ ով է, կտեն։ Դե մենք մեր Zone-ն այողին ունենք միակնա եւ անկրկնելի։ Ով է։ Անդրանիկը։ Տղամարդ։ Անդրանիկը։ Լավ, իսկ ինչ նորություններ ունեք։ Նայեք, ունենք 4 եւ ավելի մարզիչներ թե Ռուսաստանից, թե Ուկրաինայից արդեն, ովքեր որ դասավանդում են։ Իրանցից մեկը եկել է այստեղ, Անյանա, Անյա ջան։ Ցանկանում եմ նշեմ, ինքը հայերեն այդքան լավ չի հասկանում, եթե։ Здравствуйте։ Անյան ժամանել է։ Աննան Ուկրաինայից է ժամանել։ Փոխանցեմ միկրոֆոն Անյային, ինքը իր մասին մի փոքր կպատմի ավելի մանրամասն։ Я, во-первых, добрый вечер. Добрый вечер. Мы очень рады приветствовать вас на нашей передаче. Да, я смена гидом. Ага. Ինչ հարցնենք, ինչ խոսա Անյան իր մասին։ Թող ասի շատ քի ասեն սիրուն։
Пока что мы говорим о вашей красоте. Да. Спасибо. И добрый вечер. Добрый вечер. Как получилось так, что вы очутились в Армении и не только, и вот стали сразу тренером, или вы уже были тренером? Я была тренером, я получила приглашение от LadyZone, вот, и на данный момент работаю в Rebuni Mall. Я сертифицированный тренер и нутрициолог, я закончила 7 международных обучений. На данный момент я занимаюсь своим самым любимым делом, имею сама результат и довожу девушек до результата, чтобы они также наслаждались собой каждый день. Узумем авели гайтах хижбан асем, канди хоги вера, наев егрорт, а? Գործունեության տեսակն է ստեղծվել Lady Sunbed Zone, որը էլի նախատեսված է միայն կանանց համար, բայց զարգար ընդունելու, այսինքն արևայրուք ստանալու համար։ Իսկ կա տեղ ինչ որ բարձր շենք, որ գոնե գանք հերադիտակով նայեն։ Այո, բարձր շենք կա, դա հնարավորություն է, կողքը նաև կռան կա, հա, չնարար է, ես կողքը կերեսաներ կա, որ ով նայում է իրան։ Ամենաերջանիկ շինարար է, հա։ Երջանիկ շինարարությունը կանգնած է։ Բրավո։ Արզա։ Եվ գիտեմ, որ էլի բան ունեք, ուրիշ զոնել ունեք, որտեղ միջոցառումներ եք կազմակերպում։ Ունեք Lady Sunbed Zone-ը, զարգար համար սելֆի զոն, հա, նկարահանման համար, հա, ֆոտոստուդիա, բայց ավելի TikToker-ների համար երևի ավելի։ Եվ ունենք Roof Zone, որը ակումբ է, էլի Ռասիա Մոլի տանիքում է գտնվում, բայց մի փոքր կուզենամ հարամաստեմ Lady Sunbed Zone-ի մասին, հա, որ այդտեղ մուտքը միայն թույլատրվում է կանանց եւ երեխաներին, հա, միջև 6 տարեկան երեխաներին, որտեղ փոքր, հա, ջակուզիների եւ փոքր բասեյնների մեջ կարողանում են ստանալ արևայրուք։ Դա շատ լավ գաղափար է իրականում։ Հիմա Sunbed Zone-ի հետ կապված նաեւ արդեն բացվել են Garage Mall-ի տանիքում։ Garage Mall։ Այո, Garage Mall-ի տանիքում Աչափնյակ թաղամասում է գտնվում եւ շուտով մի քանի օրից արդեն բաց կլինի նաեւ երրորդ մասնաճյուղը Էրեբունի Մոլ։ Այո, Էրեբունի Մոլի տանիքում էլի։ Չէ, ես համոզված եմ, բոլոր նրանք, չնայած շատերն են լսել Lazy Zone-ի մասին, հաղորդումը եթեր գնալուց հետո հաստատ ձեր հաճախորդները կավելանան, բնականաբար կանանց եւ աղջիկների տեսքով անկասկած։ Գիտեմ, որ ունեք նաեւ նորություն ջրի տեսքով, դա էլ արագ ամփոփենք եւ անցնենք առաջ։ Նախ այդ հաղորդման դիտողների համար, հա, որ ովքեր որ դիտել են ձեր հաղորդումը, եթե մեկ շաբաթվա ընթացքում, հա, եթե ելնելուց մեկ շաբաթվա ընթացքում կան մոտենան մեր ցանկացած նշած զոները, նրանք կստանան մեր կողմից նվեր, կանոմենք։ Իսկ պետք է նշեն, որ Women's Club-ից են իմացել ձեր գովազդի մասին։ Այո, ենք այս հարթում, այս ամեն ինչը որ լսեն։ Նրանց սպասում է անակնկալ։ Անակնկալ, հա։ Եթե որ աղջիկներ շտապեք, կարող եք օգտվել այս առ։ Հենց հիմա կարող եք զանգահարել։ Հենց հիմա կարող եք զանգահարել, որտեղ մի շաբաթ ունեք առանձնահատուկ, ասես մի հատ հրաշք ձեզ համար, ասես մի հատ համով լավ հարմար գներով լավ առաջարկ։ Իսկ ինչը վերաբերվում է ջրին, դա կուզենամ Fit ջուր, Fit ջուր, այո, ինքը լինելու է աշխարհում, որ տարածված լինելու է հայի անունից, էլի, այսինքն հայկական ջուր, որպես այդպեսին նպատակնա, որ աշխարհի լավագույն ռեստորաններում, լավագույն, հա, կլուբերում լինի այս ջուրը, ու որ մեր ցանկացած հայ մտնի, ասես, հատուկ տեխնոլոգիայով, որը իհարկե չեք ասի, դա դա շուտով արդեն ավելի ուժեղ կներկայանանք, էլի։ Հրաշալի նորությունն է այն մարդկանց համար, ով ուզում է նիհարի։ Իսկ կարող է այդ մի շիշը տանք պոնչին հիմա։ Ուզում ես։ Հա, տվեք։ Վերսի ցավը տանեմ։ Մյուսին էլ հյուրեք եք, էլի։ Այո, սիրելի ընկերներ, ես սա կփորձեմ ու գանտելի նման։ Ես շատ չնի արես, էլի։ Ինչ, հա, ես չհամից հասկացար, բայց ոնց ես նիհարը։ Բայց կարաս գնես խմես, դա չի ճանաչում։ Չէ, սենց։ Օգնում ես խմում ես, էլի։ Շատ շնորհակալություն Անուշինի Ժորժը։ Բան ունեք ավելացնելու։ Շատ շնորհակալ։ Lazy Zone-ը Women's Club-ի հյուրը։ Բնական ու առանց հավելումների ֆիննի հայկական պաղպաղակները այս ամառ կլինեն ձեր օրվա անբաժան մասնիկը։ Ֆիննի երբ բնականը շատ համեղ է։ Չայկով ընկերությունը ներկայացնում է լուծվող եւ աղացած սուրճերի նոր շարք։ Նոր փաթեթավորում, նոր դիզայն, նրբաճաշակ համ եւ բույր։ Վայելեք ու ապրեք գեղեցիկ պահեր Չայկովի հետ։
Acum bizovuțiunul în tarmuțiune a pavume i-am bâna ca în iutere. Arăcini ren stesakov tetev gazov, am bocciovin am bânas, nu i nisc ele hanerii hamar. Care du țanot killerunes? Ce, Luiza, iar că ce? Bă, ziete taxi, apet, care am cancem. Ce, care nes, iracan killerii masinem hosum. Ce, Luiza, in ce s-a numiscat ca killerii? De, uai, eu zmem hascanam, iracanul ți-am mecan, te uai, chinonerume nu verci. Իհարկե կան, բայց ոչ միշտ են կինոների կիլերների նման պրոֆեսիոնալ, Լուիզա, հենց դրա մասին է մեր հաջորդ համարը, բեմը հարթակում են Բոնին, Զիրոյանը և Զարան։ Ախպերս, արա մեր փողերն ի՞նչ է, լավայ բուրունդուկ։ Արա ախպերս, կտամ էլի ցավը տանեմ, ես քանի վաղտը կտամ էլի մյա թազա։ Արա կտամ, կտամ, այնքան ես ասեք, կտամ, դարել ես ծերեթելի աշխատող, արա։ Արա հա, էդ էլ կտամ ախպերս, հա։ Արա ոչմ, եթե փողերը չես բերել, քեզի սարկել են կալբաստ։ Ախպերս, դուրն այլ էսա քսակը մի ռոպե։ Ով է? Կիլեր Սակուրը, ախպեր! Հա, մարդաս պայ կիլեր Սակուրը! Հա, հա, դուրդաց! Հա, կամաց, որա, որա! Հա, հա, ախպեր! Կիլեր Սակուրը! Հա, ախպեր ես, Հակոբ, շատ հաճելի է, ցավը տանեմ! Քոյտ է, չէ խոսաց, ախպերը տատուտ պահով թեմաներով բան! Հա, ախպեր ես, բայց մի քիչ կամաց, որտև տատին տուն, հա? Ո՞նց ախպեր, խինգը չգիտի? Չէ կասետ մարդուն ախպեր, այդքան ծախսես տնում է ծավը տանեմ, ասետ ու իմանա, որ թող ես ծախսեմ, այդքան իմանա իչ լավ թորս դու։ Առանգեր նստիվ էլ ծավը տանեմ, լը նստի գորդից խոսակ։ Հստեմ ախպեր։ Ես զենքն ասեր ամեջ։ Չէ ծավը տանեմ, գիտարը դաս եմ էթում։ Ապը դիր նստեմ, ինգել։ Սոլֆեջո եմ պարապում, էլի։ Հա, նստի։ Ասա, ինչ ես ուզում ախպեր։ Սակջան, նայ։ Ախպեր ես, մերը սրտիտ ուզում եմ տատուս ուղարկես պապուս մոտ։ Ախպեր, ձի քեզ զանգե դու։ Ցավտան ես տուրագեստվայի աշխատող չեմ։ Կիլեր եմ։ Արա ախպերս, սխալ հասկացար։ Ուղարկես պապուս մոտ, դրախտ։ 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 Այդ ինչ ռեստորանա թազա։ Ոչ ջերմեջ մախը։ Լավ հասալիս է։ Կովետալս է, լավ կովետալս է դե։ Ինչ լսի ցավտան։ Նա ինչ եմ ասում։ Ինչ ես ուզում ախպերս։ Նայ, ուրեմն ես պարտքերի տակ եմ ընկեր։ Ուզում եմ տատս մերնի, ես տունը մնա ինձ, ախպերս, ես էլ կարնեմ է տունը ծախեմ, սիրուն եմ, որ փողերը տամ, ժոգիր։ Ուզում ես տունը ծախեմ։ Հա, ախպեր։ Ախպեր, բա խեզ ընձի զանգ է, ես բրոկեր չեմ, որ կիլեր եմ։ Հանգերս, նայ, ախպերս, ես ուզում եմ, որ տատուս, սպանես։ Հե, ախպեր, այդ իմ գործնա, սպանեմ, ես Երևանի ամենալավ կիլերն եմ, սաղ գիտեն, միլիցեքով, բանով, Դու ես տունն ես եկել ես ինձ ասում ես կոֆե կխմես։ Ախպեր դե նամյոք եմ աններ որ դու առաջարկես։ Կոֆե կխմես դվայնո կապուչինո, կխմես դվայնո։ Ես տատուս կասեմ կտրնի։ Էլա ցավը տան։ Ասա։ Ախպերս։ Ես ունեմ ցուցակ թե ոնց կարելի է սփանել մարդկանց։ Դավայ, ասա ախպերս։ Տատիտը չի ուզում սփանել։ Հա, հա, ախպեր։ Ախպերս նայ, ոնց է չլնի, տատը սերիալ սիրում է։ Բաբա։ Նայ ախպեր։ Տատուց սիրած սերիալը նայելու ժամանակ այն ամենակարևոր պահին։ Տելևիզորը հոսանքի ճանաչում եմ ինֆակտը խփում եմ։ Տեսա չի իմանում ախպեր, այն վիլենը վերցով էր թե չէ։ Տասած։ Տասած։ Էսի գրակ, էսի անում ենք։ Գրի։ Որն է տատուս իրա սերիալը։ Անտեսված վարակույր։ Ախպեր դու չես լավ։ Էդ իր սերիալն է լավ։ Ես չեմ կարա գամ այդ ժամին, ախպեր պիտի նստեմ նայեմ։ Արա մերեմ քեզ։ Բավե քրես։ Չէ, ո՞վ է չեմ ուզում խոսել։ Ախպեր ուրիշ տարբերակ։ Ուրիշ բան կա, ասա։ Ուրիշ տարբերակ, ընդդիր տարբերակներ ունեմ։ Ախպեր, ես նայ, շենքի լիֆտը փչացնում եմ։ Հա։ Տատը 6 հարկ հել նմա։ Հա։ Այդքան էս քրքաշ հել նմա։ Ես ու դու հարցակում ենք վրեն ուշ ունեն, դիմացի տափում սպանում ենք։ Սաղ կստնի, ախպեր, քծը դաշնի։ Ամեն ինչ ծերս առնում, ոպե ճշտով։ Ինչ ախպեր։ Ծերս առնում, ախպեր։ Ախպեր, ես ինձ բան եմ ուզում, ախպեր, որ տատը չտանջվի։ Ճոգիր ախպեր։ Այդ կնի սիրում եմ էլի տատուս, ինքը չեմ ուզում տանջվի։ Ախպեր, լավ, տարբերակները ասեն, դու հետո կտես, հա։ Նայ ախպեր, բան ունեմ։ Ախպեր, կանեմ թոշակի քարտի PIN կոդը փոխեմ, այդ համացերի բանկոմատի մեջ error գրի, ինֆակտ խփի մեռնի։ Ինչ ես ասում եմ, չտանջվի, դու ասում ես error-ը խփի ախպեր։
Normal versia asta, ape, normal versia, vor angați, cascat. Mă vrei să șată nu se prostă. Ora mie ce am zumă la. La wah, pe luni 6. Asta. Care tatu doșeri aran că era fa sus în cașen. Ia nici. Ahmer pogo cu zena din doșeri aran că tot tat 4 ni. Normal. Tu cum ești, Ahmer? Cum vă cumez? Ală, Ahmer, anez bana sa, anez bana sa, vor cascastele hangar și îngâni, în vără. Cascastele ce susumă din vără? Ce? Ahmer, ăsta n-ai. Cât nu men chisabas vreau să mutăni, în amena țană serian, e vreau n-ai mes vată să zgâm, să-ți mi te sache să-l lăm. E vreau mama, n-ai mes la de mine, ai țană resta în luba, n-ai te-a ciogit. Ahmer, ăsta serian, ești mecă dânmenc, tatu dânmenc ești divanin, Իրան դնում եք դեմ, ասես ես գարսեմ հետևից ու դուշայուշ եմ մտնեմ ջիուջիցի։ Շեստում են մեռնմա, սաղ մտացում են ախպեր, որ այդ կիսաբացուն այլա մեռլա։ Արա ինչ ջիուջիցու, ախպեր, արա ինչ տատուս ինչ խեղտել, բրատարա ինչ ես խոսում, արա։ Ախպեր, լավ ուրիշ տարբերակ ասեմ։ Ասա։ Ձեր շենքի հայատ բերում եմ կարտոշկայում, ծախում կիլոն 10 դրամ։ Հա ինչ 10 դրամ ու ինչ։ Ախպեր, տատը գալիս է, տենում է սաղ կարտոշկեքը թանգա ուրիշ է, իմ մոտ 10 դրամ է, հաստատ մի 100 կիլո առնում է։ 60 կիլո լցում եմ ես տոպրակի մեջ, 40 կիլո ես մեկի մեջ։ Սենց այդ հարուց հավասար կշուրջուն կորցնում է, գլուխը խփում է բորդուրին մեռնում է։ Նիշնասնիշ նուսնի ալնում, ախպեր։ Նիշնասնիշ նուսնի։ Ինչ? Նիշնասնիշ նուսնի։ Դժբաշտ պաշաշաշտ։ Դժբաշտ պաշաշտ։ Չէ, հետի չէ, ուրիշ բան ասանգեր։ Արա ախպեր։ Ախպեր, ուրիշ տարբերակ ասեմ։ Ասա։ Տատուտ Յանի պատահական փողոցում հանդիպում եմ։ Ահա։ Ասում տատի ջան, արի օգնեմ փողոցը անց։ Ահա։ Տանում եմ փողոցի կեսը հասցնում եմ, ձեռը թողում եմ վազում եմ։ Յանինչ։ Ո՞նց Յանինչ, ախպեր, անթույլատրելի տեղով անցնում, ավտոներին արագ եթում եմ։ Արա անգերս, իմ տատը միշտ էլ անթույլատրելի տեղով անցնում, ու դու տեսել ես, ասես այտենց տատի, որ ճիշտ տեղով անցնի։ Արա դաշը տատս արգավանդի բորձուների վրով թռնում նոր անցնում, ռեշոտի վրով թռնում նոր անցնում, ոչ մի ավտոյի չի զիջում, պրյամո անցնում է։ Ախպեր, լավ ինչ ճղանած, ես ուրիշ տարբերակն եք ասում։ Կոֆի խմես, կոֆի խմես։ Ախպեր, կոֆի խմես։ Ոսմալի։ Ես այդ տատուս կասեմ կդելի։ Հա էլի, ախպեր, ասա կոֆե, տատ, տարը կոֆե։ Տատի։ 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 Հա Գոբիկ ջան։ Հա Գոբիկ ջան, մեռնեմ ջանիդ կանձես։ Հա տատ ջան։ Եհ։ Բարև ձեզ, ես հյուրեր ունենք։ Հա, մանկությանս ընկերն է ծանոթացի տատ ջան։ Բարև տատի ջան, կիլեր սակու։ Բարև։ Ուրախ եմ։ Կարճ կարաս ասես Գիլեր։ Ուրախ եմ Գիրիլ ջան, ուրախ եմ։ Ուրախ եմ, արի, արի, Աջիշան, նստի։ Ինչ է կոզում։ Կոֆե խմես, կոֆե խմես, դա։ Կոֆե կոզում, բալի։ Հա, կոֆե կոզում, բալի։ Հա, հա, դա, կոֆե, կոֆե խմեն, կոֆե խմեն։ Հա։ Իջնեմ մի հատ պատվալից են անանասը բերեմ, վիզը կտրենք հյուրասիրեն։ Հա։ Մենք անանաս ունենք։ Չի, մեզ որտեղից անանաս։ Պակի քաղաքավարությունից ելնելով անանաս։ Չէ, էլի տա ջան, կոֆե Կոֆե բեր։ Կոֆե։ Մի բաժակը ջուր էլի տատի ջան։ Հա, կոֆե ջուր մեկը հաշիվ է։ Հա, մի բաժակ։ Երեմ քեզ, հաճելի նստեք, այ տենց խաղաղ ընկերություն արեք։ Ախպեր։ Մենք լավ էլ տատի ունես, ախպեր, քեզ ուզում սպանես։ Արա դե ինգեր ծախսերի տակ եմ, պարտքերի տակ եմ, էլի ինգեր, ասես ուզում եմ ես տունը ծախեմ, դրանք տամ էլի։ Ախպեր, մի քիչ սпасի կմեռնելի յանի։ Ապա չեմ ասում, ինգեր, պարտքերը պարտքատեր։ Ինչ հարսնի, հարսնի քեզ, հարսնի պիտի անես։ Հա, դա ի՞նչ վրազա, հարսնի պիտի անես, ախպեր։ Ինչա ֆուրշետ մուրշետ հա տես գրի մուզիկա հարցը։ Չէ, ինքը ժանը։ Ես տատի ջան, աբրես տատի ջան, ջրի նման երկար տարիների կյանք ունես։ Խմի, այո։ Ո՞նց եմ անում էլի ախպեր, յավնի խփելու եմ։ Չէ, կոֆեն ելնում արդեն, դրել եմ Ազին ջան, դրել եմ արդեն։ Այդտենց հաճելի նստեք, ընկերություն արեք, խաղաղ եղեք իրար հետ։ Ախպերը ջուրը խմա ու ղեղը սկսեց ավլաբար։ Զարմանալի է, բայց ասա։ Ախպերն այ հեշտ տարբերակ եմ ասում։ Տատը քնածալեմ, գալիս եմ գազերը բացում եմ, խեղտում եմ մեռնում։ Արա դու փոյս արա, ես քեզ ասեմ պարտքերի տակ եմ, արա պարտքերի տակից դուրս չեմ գալի, դու ասում ես գազը բաց թողեմ։ Արա բա որ գազը գրեց ամսավես դրա փողով ատանալա։ Ախպեր մի շաշավել ես, կովե խմես։ Ախպեր լսի։ Ձեր շենքի խանութի խանութը ճա, չէ՞, տատը տարավ դրան։ Հա։ Ախպեր լսի ինչ ենք անում։ Ես ձեթի գները բարձրացնում եմ այդ խանութը։ Էլուր, էլուր։ Ինչ շատ եմ բարձրացնում, դես եմ բարձրացնում։ Նա ի՞նչ որ բարձրացիր կմեռնի։ Ախպեր չէ, այ տատը մտում է խանութ, այնմա ձեզը ձեթը բեսան թանգա, սկսում է կարակ առնել։ Կարակով է ուտում սաղ, խոլեստերինը բարձրանում մեռնում է։ Ինչ ախպեր։ Լավ տարբերակ չի։ Ուրիշ տարբերակներ ունեմ, ախպեր։ Արա ախպեր, ես։ Այ այսօր։ Կոֆեն Աջի ջան։ Ես էլ ջեր կոֆեն քոնա դառնեմ դրե տղա ջան։ Մերսի տատի ջան։ Խնդրեմ։
Anuș lini, Kirill jan. Առողջություն, տատի ջան. Է, բալիկ ջան, առողջություն ա մնացել։ Դուք պետք է առողջենեք, ես մեծ քնիկ եմ, այսօր կամ վաղը չկամ։ Ժոկի։ Ես տատը ասում է, չգիտի ախպեր։ Իրոպե, Հակոբ, ինչ է չգիտի։ Ա, չէ, ոչ մի բան, տատ ջան, անասում։ Կատակալում, մեռն սրտի թե ես, ես Կիրիլը կատակալում, լրի Կիրիլը։ Անուշնին, խմե, գերեխեք ջան։ Գնա, գնա, տատ ջան, գնա, ցավը տան։ Արա, բալի տես անում, տապս, մոտածի բալի տես անում, ախպեր, բայց մա այսօր կան վաղը չկավ, ես վաղը չեմ է կալը կամ իրան խպեմ, վաղը ընգերը չես պապու պանի խիդային եմ, ես եմ խպետ պապուն։ Արա, անգեր, նորմալ խելքը գլխին բան կա, որ առաջարկես, ես ասեմ հայետ եմ ուսում։ Ախպեր, ես կատի Ախպեր, լսի, ես կովեն խմեց ու ուղես կսեց ավելի լավ աշխատել։ Յո։ Տատու ծնդը եպա։ Օգոստոսի 20-ին։ Ուշացումով շնորհավոր։ Ախպեր, սպասում ենք մյուս օգոստոսի 20-ին։ Դու զանգում ես իրա ծնունդին, ասում ես շնորհավոր, մեր երկու հատ մաղթանք ես ասում ու ռեսկի անջատում ես։ Ու ինչ դրանից կմեռնի։ Չէ, ախպեր, ինքը չի կարող հետ քեզ մաղթանք ասի, ստրեսվում է մեռնում ա։ Ախպերը տենց են։ Ապե, ուրիշ բան ա, սանգեր, արդեն ինձ ինֆարկտ ա խփում, հեսա կսատկեմ, հեսա։ Ախպեր, կյանքս կերար դու արդեն իսկականից։ Ախպեր, այս մի հատ տարբեր ա, կա անգերոջ ծնունդի համար այ, պահե, որ նվեր տայ, բայց քեզ կտամ, ախպեր։ Ահ, դու ասա։ Նայ, դու ախպեր, սենյակից ա շորտիկ մայկով, դու ես գալի, տատի դեմով անցնում ես։ Այնուհանդերձ, տատի ասում ա, տղա ջան, դու ես խապուսի գեղանակա, տակ հագնում, դու ասում ես, չէ տատի, սենց եմ դուս գալի, ատենց հելում ես դուս, ես հնդկական աղոտքներ եմ անում, սելավակալի, անձրևակալի, հորդանան անձրևակալի։ Ու ինչ, անհանգստությունից կմեռնի։ Չէ, ախպեր, անձրևակալի, տատու ճնշումը հելում ա մեռնի։ Այ, ախպեր, իսկ ուտա, դաջիկ մաչքս ա խփում այդ։ Հələ, որ միչև հիմա այդ կոֆեի վրա նստած է, տղեր ջան, սովաշ չեք։ Չէ, չէ, տատ ջան, գնա, գնա։ Ճաշ կերեք, մի հատ համով ճաշ եմ սարքել։ Չէ, տատ ջան, գնա։ Մեջը կոֆե, կա մեջը կոֆե, կա տատ։ Չէ, ախր այդ կոֆեն գաստրիտի բուն ա, վաղ մի սորը շանջույց կմեռնես, այ տղա ջան, ստամոքսդ կավիրես։ Տատ ջան, գնա, էլի կարո։ Ինձ համով ճաշ եմ սարքել։ Գնա, կարևոր գործ ենք անում, տատի, տարը կարևոր գործ ենք անում։ Ախր ինչ կարևոր գործ, օքյանքում ավան գործ չի ախր, այ ցավը տանը, մի ավան ճաշ կերեք։ Տատին այդքան չարչարվել ա, կրակի կողքը կանգնել ա, ձեր համար համով Սպասա սարքել, սպասա բերեմ տնգեք։ Սպանի։ Բերա, հեսա բերա։ Ախպեր տատ գիլ է, ռա։ Ասում է սպանի, կանքուր է, տանձ է ախպեր, իչքան է մարդ, խնգում։ Իչքան է մարդ, խնգում։ Արա, սուպա զանգում։ Ացա կան ինչ է։ Արա, սուսպնարո։ Սուսպնարո։ Բայլ կապուչինո։ Սպրոլո, ալո։ Արա, լսի քեզ ինչ եմ ասում, է։ Ախպերս։ Մեր փողերն ինչ եղա։ Արա, ախպերս կլնի, էլի ցավը տանեմ կլնի, դե ասացի։ Արա, կլնի որն արա, մեզի խապող են, գիտես մենք ինչ ենք անում, արա, կտանեմ քեզի կթաղեմ այսում։ Լսի քեզ ինչ եմ ասում, եթե փողերը չելավ, հա, գալիս եք տատուտ խփենք, արա, գալխից։ Երբ կգաս ապը։ Մի հինգ րոպեից։ Ալ մերը կյանքի, ծպաս ուտում ես դու։ Հա, ծոցել ես։ Ապը դու ռատ եղի, տատի ծպասը բեր գալիս ես տղեք մեր։ Մեր, հլի ռատ եղի, հարա, հլի ռատ եղի, Ավարտվեց Վումսլաբի հերթական հաղորդումը ու մենք կրկին պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Զարա խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Զարա Online հարթակը։ Շնորհակալություն ենք հայտնում Avangard Flowers-ին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմա հարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսա հարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գավաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ժամը 21:00-ին, Շանթի եթերում։ Հանդիպենք։